Ինչպե՞ս կարող եք դուք խաբվել՝ հիմնվելով միմիայն արտաքինի վրա Ամերիկայի Միացյալ Նահանգներից մեքենա ձեռք բերելիս։ Եկեք տեսնենք միասին։ Ցուցադրում եմ երկու Jeep Compass, երկուսն էլ 2020 թվականի արտադրության, երկուսն էլ Latitude կոմպլեկտացիայով։ Նայում ենք առաջին մեքենան, վթար չունի, ամբողջական է, ապահովության բարձիկները բացված չեն, կարելի է ասել, որ մեքենան լավ վիճակում է։ Անցում կատարելով երկրորդ մեքենային, տեսնում ենք, որ ձախ կողմից վթար ունի, աջ կողային հատվածից վթար ունի, ապահովության բարձիկներն աշխատել են։ Կարելի է մտածել, որ այս մեքենան ավելի լավ տարբերակ էր, բայց հիմա եկեք նայենք մեր վերլուծությունը Carfax-ով և մի քանի այլ ծրագրերով։ Նախկինում մեքենան ունեցել է 3 վթար, առաջինի ժամանակ վնասված է եղել ձախ կողմը և տանիքը, աշխատել են ապահովության բարձիկները, երկրորդ վթարի ժամանակ ձախ և աջ կողմերը, ևս աշխատել են ապահովության բարձիկները, երրորդ վթարի ժամանակ աջ կողմը։ Իսկ նմանատիպ դեպքերից խուսափելու համար ձեր մեքենայի ընտրությունը վստահեք մեզ Bidmaster ընկերությանը, կընտրենք լավագույն տարբերակը, զանգահարեք նշված հեռախոսահամարով։